Օտարերկրյա լրտես ես, ընդ որում անուղեղ լրտես, որովհետև դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու չես հասկանում, թե ինչ ես անում, դու փորձում ես 300 000 ադրբեջանցիների վերադարձի հարցը դարձնել Հայաստանի քաղաքական օրակարգ, եւ ես ասում եմ, անուղեղ լրտեսները ձայն պիտի չստանան, անուղեղ լրտեսները, որոնք Հայաստանի ժողովրդին անվանում են շուն ու շանգյալ, էլ ինչ անուն ասես կպցում են, դրանք ձայն պիտի չստանան։ Ժողովուրդ, պատերազմի եռագլուխ կուսակցությունը, Կալուգացի օլիգարխը, այն համբալը, կներեք արտահայտությանս հազար անգամ, եւ մյուսը չպետք է հավաքեն խորհրդարան անցնելու համար անհրաժեշտ ձայն։ Չի կարելի որևէ ձայն տալ անուղեղ լրտեսներին, որովհետև նրանք դուրս են եկել սպանելու մեր խաղաղությունը, նրանք դուրս են եկել սպանելու մեր ուրախությունը, եւ ես ասում եմ, Հայաստանից ուրախությունը ու խաղաղությունը այլևս չի հեռանալու, որովհետև Հայաստանի ժողովուրդը տեր է կանգնելու խաղաղությանը։ Նիկոլ!